Սիլվայի հայտնի ու սիրված երգչուհի դառնալու առաջին քայլը ընդամենը ցույցին դիմելն էր։ Սրտի թրթիրով ու մեծ հույսերով Սիլվան մասնակցեց մրցույթին ու հիասթափություն։ 23 մասնակիցներից Սիլվան վերջին տեղում հայտնվեց։ Երրորդ փուլին երկած գիշերը երկն անգամ չոքնեց նրան այդ ժամանակ։ Սթրեսին ու հիասթափությանը հաջորդեց համացանցում պատահաբար BBC-ի հայտարարած մրցույթին դիմելու որոշումը։ Հայրենակից ու մտերիմ ընկեր Արամ Ավագյանի հորդորով երգչուհին ու նրա ընտանիքի անդամները ստեղծեցին I Like երգն ու ուղարկեցին մրցույթին։ I Like երգի երաժշտությունը գրեց երգչուհու քույրը Մանե Հակոբյանը, խոսքերը Գոհար Աջիկյանը, գործիքավորումն էլ Սիլվայի եղբայրն արեց Էդգար Հակոբյանը։ Գրեթե անգլերեն չիմացող երգչուհին ձայնագրեց ու առանց ակնկալիքների երգն ուղարկեց միջազգային քննության։ Մինչև երգի պատրաստելը մենք չգիտենք, որ մենք BBC-ի կմասնակցենք այդ երգով։ Այդ երգը ուղարկի իսրտե ուզում ենք, որ ինքը մի հատ նոր ինչ-որ բան լիներ։ Երգի պատրաստման հենց ընթացքում այդ BBC-ի մրցույթը արդեն առաջ եկավ ու ավելի շահագրգռվանք այդ ամեն ինչի համար։ Ընդամենը մի քանի օր անց մրցույթի կազմակերպիչներից նամակ եկավ։ Աշխարհի տարբեր ծայրերից ուղարկված շուրջ 2000 երգերից ինտերնետային քվեարկության արդյունքում լավագույն 20-ակում ձեր երգն է ընդգրկվել։ Արամ Ավագյանը Ամերիկայից ուղարկել էր երգ, ասաց, ես ուղարկել եմ BBC-ի մրցման, ասում է ամբողջ աշխարհում, ասում եք հաղթելու ենք։ Ոչ մեկ չի հավատ։ Ես մինչև վերջը ասում եմ, մենք հաղթելու ենք, որովհետև ես տենում եմ, չգիտեմ ինչի ոնց, որ այդ էներգիան լսվում է մեջս, ինձ խեղդում է, որ այդ բանը մենք հաղթող ենք դուրս գալու։ Սիլվան սկզբում աչքերին չհավատաց, բայց աղջկա շոկը կրկնապատկվեց, երբ ևս մի որոշ ժամանակ անց Ամանորի նախաշեմին ստացավ հաջորդ նամակը։ Պրոֆեսիոնալներից կազմված ժյուրիի որոշմամբ դուք հաղթել եք։ Լոնդոնում երգչուհին գրկաբաց ընդունեցին։ BBC-ի մրցանակը ձեռքին, Սիլվայի առաջ բացվեցին նաև հայրենական էստրադայի դռները։ Ու սկսվեց երգչուհու երաժշտական բուրըն ու գլխապտույտ վերել։ Եվ հպարտանում է, եւ հուզվում է, եւ չի պատկերացնում, եւ հապաղում էի, որ ավելի լավ քայլեր կլինեն, ավելի լավ հեռանկարներ կլինեն իմ երեխաների համար, եւ այդպես էլ եղավ։ Ոգևորված համաշխարային լրջագույն մրցույթում հաղթանակից Սիլվան հայրենիք վերադարձավ արդեն նոր նպատակներով, լիցքերով ու գաղափարներով։ Տարբեր ոճի երգեր ձայնագրեց, տեսահոլովակներ ու նոր հաջողություններ, որոնց գագաթնակետը մենահամերգն էր Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում։ Համերգը շատ պետք էր լինել, որ մենք իմանանք ինչ ենք ունենք, ինչ կարանք անենք։ Շատ կարևոր էր համերգի պահը, մենք դրան պատրաստում էինք ու բոլորը գիտեին, որ մենք այդ անպայման պետք է անենք ու այդ համերգը պետք է անպայման տեղ ունենա ու տեղ ունեցավ։ Մինչ այդ Սիլվան արդեն մենահամերգի փորձուն էր, առաջին փորձառությունը հայրենի քաղաքում էր։ Ոգևորված հաջողությունից երգչուհին համերգներով հիմա էլ հանդես է գալիս աշխարհի տարբեր պետություններում՝ մենահամերգներ Ամերիկայում, Եվրոպայում, Ռուսաստանի Դաշնությունում։ Երգչուհին ամեն ամիս շրջագայում է ու շարունակում նոր երգերով ուրախացնել իր հանդիսատեսին։